Բոլորիդ հայտնի է, որ ռազմական գործողությունների ավարտից հետո սեպտեմբերի 27-ից նոյեմբերի 10-ը արդեն իսկ անցել է 6 ամսից ավել ժամանակ և Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ թե քաղաքական դաշտում, թե ռազմական ոլորտում համապատասխան աջակցություն ունենալով շարունակում է իր հայատյաց քաղաքականությունը և այդ իրավիճակում էլ հենց ստեղծվել է մայիսի 12-ից ստեղծված օպերատիվ մարտավարական իրավիճակը, որը այս պահի դրությամբ մեր Հայաստանի Հանրապետության արևելյան, հյուսիս-արևելյան սահմանագոտում շարունակվում է նաև այս պահի դրությամբ։ Ընդհանուր օպերատիվ մարտավարական, ինչու օպերատիվ մարտավարական, ես պարզաբանեմ և ոչ թե օպերատիվ ռազմավարական, որովհետև այն կրում է տեղային բնույթ ըստ ուղղությունների, դրա համար մենք որակում ենք որպես օպերատիվ մարտավարական իրավիճակ, իրադրություն։ Օպերատիվ մարտավարական իրավիճակը ներկադրությամբ հարաբերական լարված է Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները փորձում են մի քանի ուղղություններում վարել իրենց սադրիչ հարկադրական գործողությունները, իսկ մեր զինված ուժերի ստորաբաժանումները նույնպես հակագործողություններ վարելով փորձում են Հայաստանի Հանրապետության տարածք ներթափանցած հակառակորդի ուժերը և միջոցները վտարել մեր տարածքից, սահմանից այն կողմ։ Իրավիճակը բոլոր լավ գիտեք, որ սկզբնական ժամանակահատվածում որոշակիորեն լարված էր, իրավիճակը լարված էր Սևլիջ Վերիշեն ուղությամբ, դա Սիսիան Գորիս տարածաշրջանում, այսինքն քաղաք Գորիսից դեպի հյուսիս արևելք ուղությամբ տեղակայված մեր մարտական հենակետերի շրջանում, և գիշերվա ընթացքում նաև իրադրությունը լարվել է 8 նորաբակ ուղությունում Լեռ Դամիր Դաղից, դա սահմանային եռանկյունաչափական կետ է, լեռը դեպի 8 նորաբակ ուղություններում։ Գիշերային իրավիճակը հատկապես իլ լարվածության գագաթնակետին է հասել ժամը 5-ի դրությամբ, ինչու, որովհետև մենք դիտարկելով և գրանցելով, որ հակառակորդի ներթափանցած մխրճված ստորաբաժանումները, որոնք գտնվում էին մեր պետական սահմանից, մեր տարածքի խորքում 1.5-2.5 կիլոմետր խորությամբ, երկու ուղությամբ փորձում էին իրենց ուժերը միավորել և ստեղծել ավելի նպաստավոր իրադրություն իրենց համար։ Գնահատելով այդ իրավիճակը, հրամանատարության կողմից որոշում է կայացվել տեղադրել 1 նոր մարտական դիրք, որը իր թևահար դիրքով կարող էր կասեցնել հակառակորդի գործողությունները։ Նշված գործողության ընթացքում հակառակորդը իր օթային հետախույզության արդյունքներով հայտնաբերել է մեր գործողությունները և իր ստորաբաժանումներով շրջափակել մեր գործողություն իրականացնող խումբը, ու նրան հաջողվել է գերեվարել 6 զինծառայողի։ Կարող է ձեր մոտ միանգամից հարց առաջանալ, ինչու գերեվարել, ինչու մեր զինծառայողները զենք չեն կիրառել։ Այդ հարցին ես կարող եմ պատասխանել հետևյալը, որ արդեն իսկ ձեզ 16 օր հայտնի է, որ նշված իրավիճակը ռազմաքաղաքական ղեկավարությունը փորձում է հարթել, կասեցնել առանց զենքի, առանց ուժի կիրառման, և գրանցվել են մի շարք միջադեպեր, երբ զինծառայողները թե մեր զինված ուժերի և թե հակառակորդի կողմից ձեռնամարտի են բռնվել, ունենալով մեջքին առվիճակում իրենց հաստիկային զենքերը։ Եվ նույն իրավիճակը ստեղծվել է նաև այդ գործողության ընթացքում, մոտենալով մեր զինծառայողներին, 4 հոգի կատարում էին համապատասխան աշխատանքներ, հրամայել են
զենք ուղղելով մեր զինծառայողների վրա հանձնվել եւ մեր երկու զինծառայողը որոնք գտնում էին որոշակի հեռավորության վրա բանակցային գործընթաց սկսելու պատրվակով մոտեցել են հակառակորդին բայց փաստորեն հակառակորդը լինելով մենք դավադիր որթեգրած լինելով իր մենք քաղաքականությունը զինաթափել եւ գերեվարել են մեր վեց զինծառայողներին ներկայդրությամբ իրականացվում են համապատասխան աշխատանքներ մենք ունենք կապ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում Արցախում տեղակայված ռուսական զինվորական համակազմի խաղաղապահ ուժերի շտաբի հետ մշտապես կապը պահպանում ենք իրենց հետ եւ բանակցային գործընթացը շարունակում է հակառակորդը ներկայացրել է մի շարք պայմաններ յուրային եւ իրենց ուժերի յետքաշման պայմանով իսկ մենք ներկայացրել ենք մեր պայմանը որ մենք մեր առաջ քաշած ստորաբաժանումները որոնք արդեն ժամը 5-ից մինչև ժամը 10-ը լրիվ ծավալով զբաղեցրել են իրենց դիրքերը յետ կքաշենք այն պայմանով եթե իրենք վերադառնան մեր գերեվարված զինծառայողներին այլ պայման մեր համար ընդունելի չէ եւ զինված ուժերի ստորաբաժանումները նշված ուղղությունում զբաղեցրած դիրքերում պատրաստ են իրենց արշավ դրված խնդիրները կատարելու բոլոր դեպքերում ռազմական ղեկավարությունը որպեսզի բարդ իրավիճակներ չստեղծի փորձում է բանակցային ճանապարհով լուծել այդ հարցը որը շատ ցավալի է մեզ բոլորիս համար դա է իրավիճակը որը ներկայդրությամբ ես գնահատել եմ եւ ներկայացրեցի ձեզ շնորհակալություն դիտարկ եք նաեւ միջադեպի շրջանը որը փոխադրեմ ես ձեզ Են աչքին նստեք երի աչքով աչքով շորերով։ Էլի աչքն աչքով։ Այս շրջանը ցուցադրված է կարմիր գույնով եւ կապույտով շրջափակված, դա այն շրջանն է, որտեղ ներառել են մեր վեց զինծառայողներին։ Այսինքն, ինչպես ես ներկայացրեցի, մեր խումբը թեվահար փորձում է համապատասխան դիրք տեղադրել համապատասխան դիրք եւ կասեցնել հակառակորդի ծավալումը այս ուղությունները նշված երկու ուղություններն են առաջին եւ երկրորդ որտեղ հակառակորդին հաջողվել է մինչեւ 1.5 կիլոմետր եւ ավելի քան 2.5 կիլոմետր ուղությամբ ներթափանցել մեր պաշտպանության խորքը եւ մենք գնահատելով իրադրությունը եկել ենք այն եզրակացության որ նրանք հետագայում կզարգացնեն թեվահար իրենց գործողությունները ու կմիավորվեն կզբաղեցնեն նպաստավոր բնագիր նշված իրավիճակում գնահատելով հրամանատարության որոշմամբ խումբը դուրս է եկել շրջան խնդիր կատարելու նպատակով ու գրանցվել է այդ միջադեպը եթե դիտարկում եք ուրվագծի վրա ցույց է տրված տարածաշրջանը համապատասխան կուտ նորաբակ ազատ բնակավայրերը որոնք գտնվում են գործողությունների շրջանից անմիջական շփման ներկայդրությամբ գծից 5 եւ 6 կիլոմետր հեռավորությունների վրա Լուրային զորքերը, որոնք նշված են կարմիրով, կանգնեցրել են հակառակորդի գործողությունները եւ ստեղծված են համապատասխան պայմաններ։ Արդեն իսկ ներկայդրությամբ, մինչեւ իմ այստեղ բարձրանալը, մեր ստորաբաժանումները նաեւ թեվահար համապատասխան հենակետեր են տեղադրել եւ հակառակորդը երրակողմ, կարելի ասած, գտնվում է շրջափակման մեջ, ունի մեկ սնուցման ճանապարհ, որը գալիս է իրենց թիկունքից, այսինքն քարվաճարի շրջանից։ Դա ստեղծված իրավիճակն է, որը ես ներկայացրեցի ձեզ։